Առաջին հարցը ամենամեծ հարցն է այնտեղ տեսած, որովհետև այստեղ մի ամբողջ պայմանների կոմպլեքս է գործել, որ Ադրբեջանը փորձում է օգտագործել եւ իհարկե ես փորձեմ նույնիսկ թվարկեմ դրանք։ Առաջինը դա զուտ մարտային գործոն է, պետք է բանանեն, թե խոսքը դնում է Ադրբեջանի պաշտպանության նախարարի գործոնը, որը անցած տարվա հոկտեմբերից է դարել նախարար, և այն օրվանից առ այսօր որևէ մի նախագահին ներկայացնելու հաջողություն չի ունեցել, ճիշտ հակառակը ունեցել է լուրջ պարտություններ և Նախիջևանի սահմանում, այդ դեպքի մասին բոլորը դիտեք, վստահ եմ, և Արցախի և Ադրբեջանի սահմանում և Տավուշի շրջանում, Ղազախի և Տավուշի շրջանի սահմանում։ Երկրորդ, դրա մասին պետք է անպայման ասեմ, նաև շատ կարևոր դեպք է, որը անուշադրության մատնվել մեր կողմից, դա հուլիսի 18-ի դեպքն էր։ Հուլիսի 18-ին Ադրբեջանը փորձել էր փոքրիկ լավ պատրաստված և ըստ երևույթի արտասահմանում ուսում ստացած 4 խմբանոց իրանց դիվերսանտներ ուղարկի և գետառատ նախկին Չայլու գյուղի մոտ Մարտակերտի շրջանի հայտնաբերվել են իրանք, որոնցից երկուսը սպանվել են, երկուսը վիրավորվել։ Առաջի անգամ 20 տարվա ընթացքում, որ Բաքվից ուղղաթիր է թռել այդ վիրավորներին փրկելու, Բաքու տանելու, օգնելու, և նույնիսկ հպարտությամբ ասացին, որ լավագույն մասնագետները, գլխավոր վիրաբույժը, բանակի, իրանց բանակի գլխավոր վիրաբույժը և այլ եկել են դրանց այդ մարդկանց օգնելու համար։ Պատահաբար գեներալների համար նման բան երբեք չի արվել, այսինքն այդ մարդկանց կարևորությունը այդքան մեծ է եղել։ Դա եղել է հուլիսի 18-ի իրիկունը, և հաջորդ եղել է հուլիսի 31-ին։ Հաջորդ եղել է հուլիսի 31-ին, երբ իրանք հարձակվեցին, երբ ցավոք երկու մեր զինվորներից զոհվեցին երկու հոգի, և իրանք տվեցին 5 զոհ, 3-ը մնացին Չեզոր գոտիում, երկու դիակը տարելի։ Այսինքն իրենց համար դա նույնպես անհաջողություն էր, որովհետև երկու անգամ էլ մեր կողմից շարքային ժամկետային հիմնականում զինվորներ են կանգնած եղել այդ լավ պատրաստվածների դեմ, որից հետո արդեն հուլիսի 31-ից լույս օգոստոսի 1-ը, որը ջախջախիչ պարտություն էր, և այնուամենայնիվ ձին սանձերը կծում և փորձում է, արդեն դրա էր հասել, որովհետև շատ իրան պետք էր, հատկապես իրանք երկուսն էլ այդ օրերին դուրս էին եկել Ադրբեջանից, ոչ Ալիևն է եղել Ադրբեջանում, ոչ պաշտպանության նախարար Հասանովը։ Ալիևը անհայտ տեղում էր, ոչ որ չի դիտի, Հասանովը Թուրքիայում էր, Բոդրում հանգստանում էր, իրանք պիտի արդեն տրիումֆատորների պես վերադառնային հաջողությունները ձեռք բերած, և ճիշտ հակառակը տեղի ունեցավ։ Եվ այն օրվանից մինչև այս գիշեր լարվածա վիճակը, այս գիշեր Ադրբեջանը այսօր առավոտ լուր տվեց, որ երկու հոգի ինքնասպան են եղել, իրականում պարզա, որ ինքնասպան չեն եղել, արդեն փորձում են թարցնել իրանց դիակները։ Հիմա գործոններից մեկը դա է, զուտ մարտային գործոնը։ Երրորդը Ադրբեջանում էլի շատ քիչ է դժբախտաբար Հայաստանում դրան ուշադրություն դարձվում, բայց շատ լուրջ դրոնական հարկասություններ են սկսվել, որը կարելի ասել շաբաթ առ շաբաթ, չի ասեմ օրից օր, բայց շաբաթից շաբաթ ավելի և ավելի խստանում է շիա և սյունիների մեջ։ Եվ երևի, այսպես ասած, պարզ ուղեղ Ադրբեջանի փորձել է ընդհանուր թշնամու կերպարցույց տա, որ այդ բանը ինչ-որ չափով թեթևացնի ներքին հակասությունը։ Երրորդը դա նաև, որ Ադրբեջանում վերջի 2-3 ամիսը անդադար ձերբակալվում են ուղղակի ընդդիմադիրները, անուղղակի ընդդիմադիրները, գրանտակերները, որ գրանտ են ստանում միայն ու միայն քննադատելու համար, ուրիշ ոչ մի բան, ոչ մի դեր չունեն, բայց դրանք բոլորը հավաքվում են, կալանավորվում են, և դրանցից մի շարք մարդիկ արդեն հայտարարվել են պետության դավաճան, իբրև գործում են Հայաստանի օրդին այդտեղ։ Մի շարք ասելով, այս պահին երեք հոգի ուղղակի երեք հոգու մեղադրանքի առաջացված, բայց իրենց հայտարարություններում ասում են, որ
մի ամբողջ ցանց եմ ընտանունները դիտեմ, չեն հայտնում քնությունը նորմալ տանելու համար։ Եվս մի գործոն արդեն արտաքին բանից, որը վստահ եմ դա գործել է, դա Ամերիկա-Ադրբեջան հարաբերություններն են։ Ադրբեջանը մոտավորապես 3 շաբաթ առաջ հայտարարեց, որ ինքը պատրաստ է տրամադրել Ամերիկային իր օդանավակայանները, իր երկրագծի հնարավորությունները եւ եղած եւ կարուցվող խոսքը գնում է Ղարս Թիֆլիս Բաքու մասին։ Ամերիկան իր զինամթերքը եւ զենքը Աֆղանիստանից դուրս հանելու նպատակով, այսինքն մինչ այսօր հիմնականում այդ ամենը գնացել է Ռուսաստանի տարածքով։ Ռուսաստանը դրա դիմաց տանում էր վարդ եւ ճնշման հնարավորություն ուներ, կամ ճնշման արտարտների հնարավորություններ Ամերիկայի վրա։ Հիմա Ադրբեջանը ներկայացրել է իր տարածքը, հրամեցրել է եւ միանշանակ դա շատ գոհացրել է Ամերիկային։ Երրորդը, Ամերիկայի կոնգրեսում հիմա քննարկում է օրենք, արդեն 2 ընթերցում անցել է այդ օրենքը, որին համաձայն Վրաստանը, Ուկրաինան, Ադրբեջանը եւ եւս 4 հարեւ եվրոպական պետություններ պետք է հայտարարվեն Ամերիկայի դաշնակից ՆԱՏՕ-ի շրջանակներից դուրս։ Հիմա Ադրբեջանը ուզում է չի բավարարվում դրանով եւ ուզում է դառնա Իսրայելի կարգավիճակը ստանա, այսինքն ՆԱՏՕ-ի ռազմավար, Ամերիկայի ռազմավարական դաշնակից ՆԱՏՕ-ի շրջանակներից դուրս։ Այդ հայլերի անելու համար ճնշումը, որը մեր սահմանում է, դա ներկայացվում է արևմուտքի նույն ՆԱՏՕ-ի, որ մենք ճնշում ենք Ռուսաստանի դաշնակցին եւ փորձում ենք չեզոքացնել Ռուսաստանի դաշնակցի դերը Անդրկովկազում։ Եվ իհարկե ընդհանուր այս խառնաշփոթը, որ կատարում է Սիրիայում, Իրաքում, Աֆղանիստանում, Ուկրաինայում, կարծես թե հարմար պահ է ստեղծել եւ աշխարհի ուշադրությունը բևեռված է տարբեր կետերի վրա։ Նաեւ հանդիպումը, որը սպասվում էր, Սերժ Սարգսյան, Իլհամ Ալիև, Իլհամ Ալիևին շատ պետք էր այդ հանդիպմանը ներկայանալ որպես հաղթած, թեպետ լոկալ հանդիպումներում, լոկալ բարձություններում հաղթած անձ, հաղթած պետության նախագահ։ Ճիշտ հակառակը ստեղծվեց հիմա։ Ինչքան էլ իրան հորինեն մեր մասին, թվեր ասեն, զոհերը, այսքան հայերը եւ այլը, իրանք էլ լավ գիտեն իրականությունը, մենք էլ լավ գիտենք իրականությունը։ Եվ ես համարում եմ, որ ամենամեծ պարտությունը Ադրբեջանի այս բախումները, որը սկսվեց հուլիսի 31-ից առ այսօր, ամենամեծ պարտությունը հենց այդտեղ է կայանում, որովհետև ինքը կործրեց այն, ինչ ուզում էր ձեր բերը, քեզոք էր, չկար ոչ իրա մոտ, ոչ իրա ձեռը կար այդ լծակը, ոչ մեր, ինքը փորձեց ձեր բերը եւ ստացվեց, որ տվեց մեզ։ Եվ ես կանխատեսում եմ, որ մեր նախագահան դա պետք է օգտագործի հնարավորինս մեծ արդյունքով, հնարավորինս մեծ արդյունք ձեռքերի այս բախումներից։ Եվ դժբախտաբար, եւ ցավով պետք է ասեմ, որ այս օրերվա ընթացքում մենք ունեցանք 6 զոհ, վերջինը 3 Քելբաջարում, Արամ Գրգորյանը զոհվեց, բայց ունեցանք 6 զոհ, որը նույնպես իհարկե մեր համար շատ եւ շատ ծանր է։ Արդյունքը այսպես է, մենք հիմա, ես ինչպես հասկանում եմ, մեր Արցախի հարցը, մեր արտաքին քաղաքականությունը, սա նա է, որ որևի մեկը, որևի մեր պետություն լինի, ռազմագերպություն լինի, անձ լինի, չի փորձի թելադրի իր կամքը Արցախի բնակչության վրա։ Դա շատ կարևոր է։ Արքամ Ռուսաստան, ինչով է տարբերում Ռուսաստանը Ամերիկայից կամ Ֆրանսիայից։ Իմ համար որևէ մեկը ոչ մի տարբերություն չունի։ Առաջինը մենք ենք, մեր ժողովուրդն են, հետո ով ուզում է լինի։ Որևէ մեկը, կրկնում եմ, թելադրելու իրավունք չունի Արցախի բնակչության կամքի վրա։ Որևէ մեկը, այդ թվում հայերը, մենք, որոշ մեր լրագրողները, խոսքը հեռու ձեզանից, չինչու Հայաստան հայերը, Արցախում էլ նույն հայերն են եւ նույնպես կան այդպիսի մտածողներ, որը մեկը չփորձի կարծկացի տակ դնի 91 թվի դեկտեմբերի 10-ի հանրակրվեի որոշումը։ Հաստանում եք, մենք այսօր իդեպ մեր դիվանագիտությունը պրոպիս սխալ է անում։ Իմ կարծիքով ինքը ասում է, աշխարհը պետք է Արցախի ինքնորոշման իրավունքը ընդունի,
Չէ, մենք ինքնորոշման իրավունքը արդեն իրականացրել ենք։ Պետք է իրականությունը ընդունել, ոչ թե մեր նոր իրավունքը։ Այ եթե մենք առանց այդ թալերը առաջ տանենք եւ դրկնում եմ հայլուն պահա հիմա շատ լավ պահա օրտագործել դրան, ստիպել նրանց օրինակ դիպուկահարներին հերացնել սահմանից, որովհետև դրան չեն բերում նաև նման հետևանքների, ստիպել հրաժարվել դիվերսիաներից, իսկ վերջի օրերի հուլիսի 31-ը ես կարող եմ դիվերսիա համարել, բայց հուլիսի 31-ից լույս օգոստոսի 1-ը եւ առայսօր դա դիվերսիա չի, դա արդեն ուղղակի հարձակումներ են ռազմական։ Դիվերսիան փորձում է թաթուն անցնել, սահման անցնել, թիրունքից մի բան վնաստաբանակի եւ անհայտանա, դա է դիվերսիա, այսինքն ռազմական հնարավորությունները թույլացնելու նպատակով։ Սա հիմա ուղղակի հարձակումներ են, հարձակումներ փորձելով տարածք հետ բերեն, դիր գրավեն, մարդ սպանեն եւ այլն, սա արդեն դիվերսիա չի։ Այ եթե մենք առանք ստիպենք հրաժարվել դրանից, թեկուզ բերանով, որովհետեւ եթե բերանով է հրաժարվում, պատժելու հնարավորությունը վիրահունքը մեր կրկնվում է, տասնապատիկ ավելանում է, դա կլինի մեծ արդյունքներ եւ դրան ինձ թվում է մեր նախագահան պետք է ձգտի։ Եթե այս հարձակումները հաջողության բերեին, հասնեին պատերազմի վերսկսման, ավելի ճիշտ պատերազմի Ադրբեջանի նոր ագրեսիայի վերսկսման հնարավորությունը շատ ավելի կբարձրանար։ Այսօր դուխաթափ եղած Ադրբեջանի բնակչությունը, Ադրբեջանի բանակը, Ադրբեջանի մամաները, երեխեքը ծառայում են բանակում եւ այլը, եւ ամենակարևորը մարդկությունը իրանց մեջ, ժողովուրդը սկսել են հասկանալ, որ պատերազմը դա այն, որ ասում են 15 րոպեին կդրավեն, 3 օրում կդրավեն եւ այլը, ամենևին այդպես չի, եւ զոհերը կլինեն ոչ թե 5-15 կամ 5000-10000, այլ շատ ավելի շատ։ Իրան դա սկսել են հասկանալ եւ համոզված ասում են, որ այս փոքրիկ ընդհարումները, որի արդյունքով կտրում եմ, ցավով եմ ասում, մենք կորցրեցին նաև 6 զինվոր, բայց այս փոքրիկ ընդհարումները պատերազմի վերսկսման կամ ագրեսիայի նոր փորձի հնարավորությունները պակասացրել են։ Բացակայ զսպի Արիևի անմիտ ամբիցիաները։ Ամսի 8-ից 9-ից հետո Երևան։ Ամսի 8-ի այս պահին դժվարացել, որովհետև ինչպես նաև կպահի մեզ մեր նախարան իրեն, ինչպես ինչքանով կարող է օգտվել այս դեպքերից, ինչքանով ճնշումը կլինի Ռուսաստանի կողմից, իսկ ինչքան էլ Ալիևը ասի առաջինը հայերն են հարձակվել եւ այլ, բոլորը գիտեն, ճշմարտությունը գիտեն, հնարավոր չի հայերը հարձակվեն եւ նրանց դիակները հայտնվեն մեր տարածքում եւ այդքան մեծ տարբերությամբ, դա բոլորը հասկանում են։ Դա ավելի շատ ճախված է այսօր եւ մեր նախագահի պահվածից, որը այնտեղ ինքը ցույց տա, եւ Պուտինի ճնշումից, որը կօգտագործի։ Իդեպ ինձ բան ունեմ, տեղեկություն ունեմ, որ Մինսկի խմբի համանախագահները արդեն շտապում են Սոչի, որ մասնակցեն, այսինքն Ֆրանսիայի եւ Ամերիկայի դերը այնքան էլ չպակասի այս հանդիպման մեջ, իրանքեր են ուզում մասնակցեն այդտեղ, եւ համոզված միայն կարող եմ ասել, որ նրանք էլ են նույն նկատողությունը, այսպես ասել, անելու Ալիևին։